Art of Soul բարային թատրոնը մի նոր հարթակ է, որտեղ կարող եք ուսումնասիրել տարբեր պարավոճերի հիմունքներ, ձեր էմոցիաները պարային շարժումներով վերարտադրելու հմտություններ։ Պրոֆեսիոնալ մոտեցումն ու ձեր դասընթացների ուրախ ընթացքը ապահոված է։ Բոլոր ցանկացողները կարող են միանալ մեր գործունեությանը անհրաժեշտ ցանկության և աշխատասիրության դեպքում։ Սիրով սպասում ենք ձեզ։ Տեղեկությունների առաջարկների համար գրել կամ զանգահարել 077 73 81 15 055 36 86 13 հեռախոսահամարներով։